արտաշատից գալիս էի, մեկ էլ տեսնեմ հաղթանակ կամրջի վրա մեկը իրան ուզում է գցի, զանգեցի Արամին Աբրամյանին, շեֆին զանգեցի, մեկ էլ Պետրոսյանի զանգեցի, Վալոդյան Պետրոսյանին, այսինքն մուժիկա, չնայած ծերացել է, ինքն էլ է ծերանում, Պաուլոս Սևակի նման ծերանում ես, Պաուլոս Սևակ ծերանում ես սիրելիս, զանգեցի, ասի, այդ ձեր ցավը տանեմ, ստե Պապիտա մոստից մեկը իրան գցում է, ինչ անեմ, այմարդ, թրգեմ թե նկարեմ, չէ, լավ է, երկուսն էլ ասին, եթե կարաս, փրկի, փրկեցինք այդ մարդուն, լրատվական դաշտը, շատ բան ունի սովորելու հենց առավոտից, օրինակ Արամի խմբագրականները, ես մեծ մասը Շամշանքումում դնում եմ, որտև այդ խմբագրականները համ բան առողջ խմբագրականները, այդ խմբագրականները առողջ ուղեղ ունեցող մարդը այդ խմբագրականների վրա կուղվի, դարձի կգա։